Ու տան ասում՝ 4 տարեկան եմ, բայց երբեք լավ բան չեմ տեսել։ Ոչ մի պետության ժամանակ էլ ես լավ չեմ ապրել, լավ բան չեմ տեսել։ Ոչ թե էս բոլորը կսեմ ինչ որ մեղկալու, լացեղնելու համար, ես սիրում եմ իրական բան, իրականություն կսիրեմ։ Ես լավ բան չեմ տեսել, չգիտեմ։ Ղեկավարներին կփոխեն, ղեկավարները մեկը մեկի դեմ, չգիտեմ ինչ, որով ոչ մի բան չի փոխվի։ Էլի մեզ պեսները կմնան նույն վիճակին, էլի ով որ հարստնակը, թանլեգը, կողնակը, դե իրանց գործն է ինչ կենեն, էլի նույն վիճակն է, ոչ մի բան չի փոխվի։ Ես 84 տարվա մեջ ոչ մի փոփոխություն չեմ տեսել դեպի լավը, որ ես ասեմ, դե այ այդ բանովը ինձի օգնեցին։ Հակառակ, ամեն ինչով վնասել են ինձի, ամեն ինչով, ամեն ղեկավար, իրա հեշտին։ Ես լավ բան չեմ տեսել, աղջիկ ջան, ինչ լավ բանի մասին խոսամ։ Ես ոչ թե լավատես չեմ, այլ ես իրատես մարդ եմ։ Իրատես, իրական ինչ որ ես կտեսնեմ ու ինչ կկատարվի, ես սնիկ կասեմ։ Կստանան թոշակ, կենսաթոշակ ու նպաստ կստանամ։ Չունեմ ոչ մի, էլ ոչ մի տեղից ոչ մի բան, ոչ մի տեղից։ Էդ է, ինչի վրա էդ է։ Ինչքան որ թոշակն է, ինչքան որ նպաստն է։ Ու այդ թոշակն ու նպաստը կոմունալ բոլոր բաները պիտի մուծես, եթե տեղի պահանջ զգացիս, տեղ պիտի առնես։ Դուք գիտեք, էլի, ես նորից մանրամաս չբացատրեմ, թե ինչի մար է։ Բոլորն էլ գիտեն, ով ինչ ձևի հարցերի մեջ է, կոմունալների, չգիտեմ ինչերի, այդ բոլորն որ կմուծես, տակը բան չի մնա։ Եա քեզի մարդու ապրելու ձև։ Ու մենք կապրենք այ այդ ձևի ու ոչ մի անգամ ես չեմ տրտնջացել, գիտեք, ոչ մի ղեկավարի չեմ դիմել, ոչ մեկի դեմ լաց չեմ եղել, ոչ մի հարևանի կողքը բոլորից 50 կոպեկ ես պարզ չեմ վերցրել։ Ունեմ կապրեմ, չունեմ, ես ինձ համար թող մեռնեմ, բայց ինչի համար երթամ հարևանից փող ուզեմ, ինչի համար երթամ ղեկավարի դեմը կանգնեմ, ողբալու տեսարաններ սարքեմ, ես չեմ սիրել նման բաներ։ Ես կարող եմ կանանչը եփեմ, ջուրը խմեմ, ոչ մի մարդ չիմանա, ես կանանչով եմ օրը անցրել։ Ես այդպես մարդ կսիրեմ, չեմ սիրի, որ մարդը անընդհատ ողբա, որ իրան օգնեն։ Չէ, դրա համար է, այ այս վիճակի մեջ կապրեմ։ Ընդամենը 21 քառակուսի սենյակի երեք հատ սյուն է կայնը դրած, ես էլ բանը կտեսնեմ, երկինքը։ Այնտեղից երկինքը կտեսնեմ ես։ Այն նկարը կոր այդտեղից կտեսնեք, երկինքն է բաց։ Այ ես այդ վիճակին կապրեմ։ Նայեք, մեր թեշտ այնտեղ է դրած, շկաֆի գլուխը։ Մեր թեշտը այ այնտեղ է դրած, էս ստեղ։ Այդ տեսնեք կը։ Ահա, մի հատն էլ էն բանի հետևն է, էն շկաֆի հետևն է։ Երեք տեղով ստեղ անձրև ժամանակ ջուրը կլցվի, նոր պատմեցի, չէ՞, որ կոյուղիները խծանվին կը անձրևի ժամանակ տունը լոտկա նստեմ ման կամ։ Այ այդ վիճակին կապրեմ, ոչ պատալոկ կա, ոչ պատ կա, ոչ գետին կա, ոչ մի բան չկա։ Լրիվ, որ կողմ գնայես, էլի վարքու կա։ Վտանգավոր վիճակ։ Զատո գիտեք, տոմիկներին է բանի տեղ տնող չկա, մինչև հմի։ Արդեն 37 տարի տոմիկ ապրողներին տոմիկ չեն տա, տուն չեն տա, ոչ մի օգնություն ցույց չեն տա, ոչ մի բան չեն լինի։ Մեկը մեկին վրա գցելով, մեկը մեկին հալածելով, օրերը մթնցրեցինք։ Ու սպասելիք է չկա, 84 տարեկան մարդը ինչի պիտի սպասի։ Չգիտես 5 րոպե առաջ, 5 րոպե հետո քեզ էլ ինչ կնայեմ։ Դրա համար է, ինչ ասեմ, աղջիկ ջան, հնարավոր չէ, ոչ մի բանով ապրելու ձև չեցիք։ Այ այնտեղ տեսնես կը, գիշերը մեկ է տեսավ, պատից հողը թափիկը վրեց գլխից։ Դե այ ես այդտեղ կքնեմ։ Տեսար, չէ, թղթերը փռած։ Մեկ է տեսավ, պատի այդ ծեպոնները լցվի գլխից, գիշերը քնած տեղս։ Դե ապրելու ձև։ Մեկ էսպես թող ապրի, մեկն էլ չգիտեմ ինչեղ կապրի։ Ես չեմ նախանձի, թող ապրին։ Բայց թող զգան, որ այսպես ապրողները կան։